Յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իր ազնիվ աշխատանքի հաշվին ունենալ այնպիսի բարեկեցություն, որ իրեն հասանելի լինի արժանապատիվ կյանքի բոլոր հնարավորությունները։ Յուրաքանչյուր մարդ ունի պարտականություն իր երեխաների համար ստեղծել երջանիկ մանկության բոլոր անհրաժեշտ պայմանները։ Եվ այդ իրավունքները պետք է յուրաքանչյուր պետությունում պաշտպանված լինեն օրենքի ուժով, որպեսզի մարդ ստիպված չլինի դիմել ապստամբության, ընդդեմ հալածանքի և ընդդեմ անարդար ռեժիմի։ Դա ճանաչում են բոլոր զարգացած ազգերը։ Եվ այսօր մենք ունենք Հայաստանում մի իրադրություն, երբ ժողովուրդը ինքը պիտի դառնա դատավոր։ Ինչու՞։ Մենք դիմեցինք սահմանադրական դատարան և կանչեցինք Սերժ Սարգսյանին այնտեղ, որ ինքը պատասխանի մեկ հարցին։ Ինքը կազմակերպել է Հայաստանում լավագույն ընտրությունները, թե ոչ։ Եթե նա ասել, որ կազմակերպել է, ապա ընտրությունները պիտի ճանաչեին անվավեր, որտեղ նա իրավունք չունի կազմակերպել ընտրությունները։ Եթե նա ասել, որ չի կազմակերպել, ապա նա դուրս կգար սուտասան, և ընտրությունները նորից պիտի ճանաչեին անվավեր, որովհետև այն նախագահի թեկնածուն, որը ոչ սուտ ծրագիր է ներկայացնում ժողովրդին, բնականաբար մոլորության մեջ է դնում ամբողջ հանրությունը, և այդպիսի մարդ իրավունք չունի մասնակցել ընտրություններին։ Մենք տեսանք, որ դատավորը, դատարանը համարձակություն չունեցավ, որպես վկա կանչել Սերժ Սարգսյանին դատարան։ Այսինքն դատարանը թողեց այդ հարցը ժողովրդին։ Եվ ես այսօր դիմում եմ ձեզ, այստեղ հավաքված քաղաքացիներ և բոլոր նրանց, ով այստեղ չեն։ Բարձր դատարան, խնդրում եմ, կայացրա քո արդար որոշումը։ Ես պետք է ասեմ, բարձր դատարան, որ դու այսօր վեջ ես, մի գործ ես գնում, որտեղ կա մարդ, որ իր վրա, իր ուսին, իր կամքով դրեց խաչը ու տանումա դեպի Գոլգոֆա, մեր բոլորիս մեղքերի համար։ Որովհետև Հայաստանում կա քրեա օլիգարխիկ համակարգ մեր բոլորիս պատճառով։ Եվ բարձր դատարան, ես խնդրում եմ, հաշվի այն հանգամանքը, որ այսօր որոշվում է մեր երկրի ապագան և ապագան սերունդների ապագան։ Դա կարևոր պահ է, մեզանից բոլորից կախված է, ինչ է լինելու վաղը։ Ինչպես մենք կվարվենք այս օրերին, այդպես էլ մենք կկարողանանք վաղը մեր երեխաների առջև ասել, որ արել ենք ամեն ինչ, որ մեր երկրում ձևավորվի արդար, սահմանադրական կարգ և յուրաքանչյուր ոք հնարավորություն ունենա ապրել այնպիսի պետության մեջ, որը որ ապահովում է իր բոլոր իրավունքները, մարդու անկարգելի իրավունքները։ Դա այսօր կախված է ձեզանից։ Բարձր դատարան։